Սիրելի հայրենակիցներ, ձեզանից միգուցե շատերն էին ինձ քննադատում այն բանի համար, որ ես անընդհատ իմ բոլոր հրապարակային և ոչ հրապարակային ելույթներում սկսած 2018 թվականի մայիսից ասում էի, զգուշացնում էի, որ այս իշխանությունները երկիրը տանելու են ու տանում են պետականական դուղությամբ և դա անում են ոչ թե անկարողության կամ անփորձության ապաշնորության արդյունքում, այլ հենց լավ մտածված ծրագրավորված քայլերով։ Իսկ հիմա ձեզանից շատերն արդեն քննադատում են ինձանից էլ սուր, ինձանից էլ ճիշտ։ Փաստորեն ես ճիշտ էի ու մեր իշխանական ուժի ու նրա ղեկավարի պոպուլիստական խոստումները սուտ։ Սիրելի հայրենակիցներ, տարբեր մարզերում հանրության հետ իմ բազմաթիվ հանդիպումներում արդեն որպես հրամայական է հնչում իշխանության պարտվողական քաղաքականության և երկիրը միակողմանի նոր զիջումների տանելու օրակարգի դեմ պայքարի անհրաժեշտությունը, որպես հրամայական է հնչում հանրությանը պարակտելու և երկրում բռնատիրական կարգեր հաստատելու իշխանության դեմ պայքարելու անհրաժեշտությունը, և այդ ամենին հասնելու համար կարևորվում է Հայաստանում, Արցախում և Սփյուռքում համազգային դիմադրության շարժման ձևավորումը։ Սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ դիմել ձեզ որպես հայկին, որպես երեք երեխաների հայ մայր։ Ձեզանից շատերը հարազատ զավակ, ամուսին, եղբայր, թոր կամ բարեկամ ու լավ ընկեր կորցրեցին 44-օրյա պատերազմում։ Ես համոզված եմ, ինչպես ես եմ խոստացել հարազատիս Շիրիմին, որ ամեն ինչ անելու եմ, որ երկիրս ազատեմ դավաճաններից, որ նրանց մահվան պատճառ դարձած առաջին մեղավորից, այնպես էլ դուք եք շատ խոստումներ տվել։ Հիշենք, որ նրանք զոհվեցին նաև 3 տարի առաջ կատարած ճակատագրական սխալ ընտրության արդյունքում, այլևս սխալվելու իրավունք չունենք։ Սիրելի կանայք, ունենք 5000-ից ավելի մեր տան ճրակների կորուստ, 10000-ից ավելի երիտասարդ վիրավոր ու երկար ժամանակ է պետք, որ նրանց առողջությունը վերականգնվի, մինչև որս դեռ սահմաններում ունենք կորուստներ, գերիներ ու անհետ կորածներ։ Մեր աղջիկները կորցրեցին իրենց սիրած տղաներին, իրենց ապագա սիրած տղաներին, և հիմա ինչ, մենք թույլ ենք տալու, որ մնացած երիտասարդներն էլ բռնեն արտագաղթի ճանապարհն ու լքեն երկիրը, որ մեր աղջիկները չամուսնանան կամ ստանան այլ ազգիների և աստված մի արեսցի թուրքերի հետ, որովհետև այս իշխանությունների չազատվելու դեպքում դա է մեզ սպասվում։ Իհարկե թույլ չենք տալու։ Սիրելի կանայք, եթե ուզում եք, որ մեր զավակները մնան մեր երկրում ու ապրեն արժանապատվորեն, ուրեմն այս իշխանությունների օր առաջ հեռացում այլ ընտրանք չունի։ Եթե ուզում եք, որ արտագաղթած մեր որդիները հետ վերադառնան ու մենք չունենանք միայնակ ծերություն անցկացնելու վտանգ, ապա այս իշխանությունների օր առաջ հեռացում այլ ընտրանք չունի։ Սիրելի կանայք, մենք կազմում ենք Հայաստանի բնակչության 52%-ից ավելին, բարձրագույն կրթություն ունեցողների 58%-ից ավելին։ Մենք ունենք հզոր մտավոր ներուժ և երկրի առաջ ծառացած այս մարտահրավերներին դիմագրավելու հարցում, այլևս այն չծառայեցնելը պարզապես անթույլատրելի է։ Սիրելի կանայք, Հայաստանը ծանր ժամանակներ է ապրում, և մենք կարող ենք ու պարտավոր ենք կանգնել հայ տղամարդկանց կողքին և միասին կանգնեցնել այս աղետալի անկումն ու նորից ոտքի հանել երկիրը։ Դե ուրեմն, սիրելի կանայք, միացեք համազգային դիմադրության շարժմանը։ Հայ ժողովրդին ու հայոց պետականությանը սպառնացող արտաքին ու ներքին անմիջական վտանգները չեզոքացնելու հիմնանպատակով ձևավորված համազգային դիմադրության շարժման միանալը այլընտրանք չունի։